Մինչ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել, մեր ալիք։ Անդիմությունը սպասում է իր հերթին, Դավաճանի պիտակով Փաշինյանին տապալերը ու Հայաստանը դարձնեն Ռուսաստանի նահանգ, Վալուժան Ավետիսյան։ Առաջին հրատվականի զրուցակիցն է ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամ Վալուժան Ավետիսյանը։ Պարոն Ավետիսյան, ԱԺԲ մամլո ասուլիսի ընթացքում հայտարարեց իր հետագա անելիքների մասին, նշվեց փողոցային պայքարի հնարավորությունը։ Կարծում եք, հետընտրական այս փուլում կունենանք հասարակական աջակցություն։ Մենք հասարակական աջակցություն հիմա էլ ունենք, ուղղակի դա բավարար չէ համարում մեր նախանշված նպատակին հասնելու համար։ Խոսքը փողոց դուրս գալու մասին է, մենք հիմա հասունացնում ենք այդ գործընթացը։ Մեր ուզած հասարակական աջակցությունը կլինի, բոլոր զարգացումները դրան են տանում, գուցե որոշ դժվարությամբ, մի փոքր ուշացումով, բայց կլինի։ Ձեր վերջնանպատակը ո՞րն է, իշխանությունների ստիպել հեռանալ Հայաստանում, ձևավորել անցումային, ժամանակավոր ազգային կառավարություն, այնպիսի կառավարություն, որ հակաճգնաժամային ծրագրով ի վերջո երկիրը այս վիճակից կհանի, համակարգային փոփոխություններ կատարելով, թե արտաքին և թե ներքին քաղաքականության մեջ, զուգահեռաբար անցումային արդարադատությամբ մաքրել երկիրը, նոր սահմանադրություն, նոր ընտրական օրենսգիրք, կուսակցությունների մասին օրենք ընդունելով, իսկ վերջում իհարկե արտահերթ ընտրություններ։ Իսկ այդ դեպքում ինչու մասնակցեցիք ընտրություններին։ Մենք հայտարարել ենք, թե ինչու ենք մասնակցել ընտրություններին, ուրիշ տարբերակ մեզ թողնված չէր։ Մենք ընտրությունները հնարավորինս օգտագործեցինք մեր հետագա գործունեությանը նպաստելու համար։ Այս փուլում ում հետ եք պատկերացնում համագործակցությունը, բոլոր այն շրջանակների, որոնք կհամախմբվեն ակնհայտ ու միակ ծրագրի շուրջ, այն է ողջ ամբողջական, բանականության, արժանապատվության ծրագիրը։ Խորհրդարանական ընդդիմության հետ համագործակցությունը կստացվի, ավելի շատ Մեքսիկայի որևէ քաղաքական ուժ դրան կմիանա, քան ձեր նշված ուժերը, իրականությունից դուրս քննարկում է, իմաստ չունի դրան անդրադառնալ։ Պարզապես իրենց նպատակն էլ է իշխանություններին հերացնելը։ Մեր նպատակը ուղղակի իշխանություններից ազատվելը չէ, ես ասացի, թե որն է մեր նպատակը։ Իսկ այս իշխանությունները և այս ընդդիմություն կոչվածը ռուսական կայսրության այսօր արդեն ռուս-թուրքական պլաններ են սպասարկում։ Պարզապես ամեն մեկը ինքն է ուզում ղեկին։ Ընդդիմություն կոչվածը սպասում է իր հերթին, որ Նիկոլ Փաշինյանին ստիպեն այդ դավաճանական փաստաթղթերը ստորագրի, որից հետո իրենք կփորձեն ժողովրդական ալիք բարձրացնել Դավաճանի պիտակով տապալեն Նիկոլ Փաշինյանին ու Հայաստանը Ռուսաստանի նահանգ դարձնեն։ Իրենք էլ ծրագրի այդ մասն են սպասարկում, մենք նրանց հետ ինչ կապ ունենք։ Իմ հայ եղբայրներ, հանդուրժող եղեք, պահեք հայի պատիվը, Կնյաս Հասանովը բացեց ԱԺ առաջին նիստը։ Այսօր աշխատանքն է սկսել 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը։ Նիստին մասնակցում են նաև նախագահ Արմեն Սարգսյանը ու Գարեգին Բ. Ամենայն հայոց կաթողիկոսը։ Նիստի սկզբում 1 րոպե լռությամբ հարգեցին պատերազմում զոհված զինծառայողների հիշատակը։ Նիստը վարում է պատգամավոր Կնյաս Հասանովը, որպես տարիքով ամենամեծը։ Նա կոչ արեց լինել միասնական, մի կողմ թողնել ներքին տարաձայնությունները։ Ես խնդրում եմ իմ հայ եղբայր պատգամավորներին լինել միասնական, միմյանց հանդուրժող, որովհետև այստեղ ներկա բոլոր պատգամավորների համար առաջնայինը դա հայ ժողովրդի անվտանգությունն է, երկրի զարգացումը ու հզորացումը ու ամենակարևորը հայի պատիվը։ Ուստի խնդրում եմ ձեզ, եկեք դիմադիր և ընդդիմադիր հասկացողությունը պահենք չափի մեջ, լինենք միասնական, միմյանց նկատմամբ ավելի հարգանքով ու Հայաստան երկիրը պահել ավելի բարձր կարգավիճակով, մեր պահվածքով և անհիմն գործողություններով չթուլացնենք մեզ, որովհետև թշնամու համար հակառակորդը ինչքան թույլ է, այնքան նա իրեն հզոր ու համարձակ է զգում, նիստի սկզբում կոչ արեց Կնյաս Հասանովը։ Ուղերձով նաև հանդես եկավ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Մեր երկրում տիրող ներկայիս ծանր իրավիճակում և տարածաշրջանում առկա բարդ ու դժվարին հանգամանքներում մենք կեսականորեն պետք է ունենանք միասնության, հանդարտության, հուզումների ու լարվածության թոտապման, ատելության, վրեժխնդրության և պարակտումների փոխարեն։ Մենք ամենքս պետք է քաջ գիտակցենք, որ ազգային ու քաղաքական համերաշխության այլ ընտրանք չկա։ Առաջնահերթորեն և այս խորհրդարանից
Կառավարական համակարգից պետք է սերմանվի սերը, բարի կամեցողությունը հասարակությունում, աշխատենք համախումբ, մեր պետության անսասանության, ներքին ու արտաքին մարտահրավերների հաղթահարման, արտագաղթի կանխման, սփյուռքի հետ կապերի ու գործակցության առավել արդյունավորման ջանքերով։ Աղոթում ենք, որ Աստված իմաստություն պարգևի և աջակից լինի ձեզ, ձեր գործունեության մեջ, որպեսզի աժը առաքելությունը արգասավորվի ցանկալի արդյունքներով, հանուն հայրենիքի առաջընթացի, մեր ժողովրդի խաղաղ, ապահով ու արժանապատիվ կյանքի, կոչ արեց նա։ Ժողովուրդ, ով ինձ կբացատրի 44 օրի Արցախյան պատերազմին ինչու չկրակեցին մեր ունեցած Իսկանդերները և Սուերը։ Ինչպես երջանկահիշատակ կոմանդոսներ պատերազմից առաջ հաճախ մեզ հուսադրում, որ մենք կարող ենք Բաքուն էլ գրավենք, բայց ստացվեց հակառակը։ Միգուցե այդ հարցից գշնախկին պետ Օնիկ Գասպարյանը կամ Պուտինը պատասխանեն։ Այնպես ստացվեց, որ անունը կա, ամանումը չկա։ Մեկ էլ մի բան չհասկացալավ, ասենք թե պարտվեցինք, ազատագրված տարածքները Շուշին ու Հադրուցն էլ վրադիր տվեցինք, զինադադար կնքվեց, մի քանի կետերից բաղկացած, որի երաշխավորը Ռուսաստանն էր, բայց առ այսօր անցել է 9 ամիս, բայց 8-րդ կետի իրագործումը կյանքի չի կոչվում։ Չի լուծվում գերիներին ազատ արձակելու կետը, այսօր Ադրբեջանում դատական գործեր են հարուցում մեր գերիների նկատմամբ, և որպես պատերազմի հանցագործների խիստ պատիժներ նախատեսում։ Կարծիք է ստեղծվում, որ Պուտինը բերանը սրբել հետ է քաշվել, փոխարենը Պուտինին ավելի շատ հետաքրքրում են կոմունիկացիաների բացումն ու սահմանազատման հարցերը։ Հենց այս հարցն է, որ գլուխ չեմ հանում, ինչու հենց այս 44 օրյա պատերազմից անմիջապես հետո հանկարծակի սահմանագծման և կոմունիկացիաների բացման անհրաժեշտություն ծագեց։ Ինչքան հիշում եմ, մենք տասնամյակ տարիներ ռազմավարական գործընկեր ենք Ռուսաստանի հետ։ Այդ ո՞նց եղավ, որ այս պատերազմից անմիջապես հետո միայն հիշվեց կոմունիկացիաների բացման հույժ կարևոր խնդիրը, որն ավելի շատ ուլտիմատումի է նման։ Հիմա գլուխ չեմ հանում, Ալիևին է շտապ պետք կոմունիկացիաները բացվեն և սահմանագծումներ լինեն, թե Պուտինին, կամ այս երկուսից ո՞րն է շահագրգիռ կողմը, Ալիևը թե Պուտինը։ Պուտին, դուք ձեր այդ խարդավանքներով կրավորական կեցվածքով չթողեցիք Մարսեինք, ուշքի գայինք պատերազմից ստացած ահավոր հարվածից։ Մեր հողային և հազարավոր զինվորների կորուստը սկայինք, դուք մտածված անմիջապես երկրորդ ֆրոնտ բացեցիք, որ մեր ժողովրդին դնեիք անելանելի վիճակի մեջ, և այդ ամենի մեղքը բարդեիք Փաշինյանի վրա։ Պուտին, բայց զգացիք, որ Նիկոլը ձեր առաջ խոնարհվող քոչն ու Սերժը չէ, որ ձեր հրահանգով շարժվի։ Ինչքան էլ կեղծ դերի մեջ մտնեք, Փաշինյանի հետ ողջագուրվեք, փորձեք ձեր ցանցը գցել, չի ստացվելու։ Գիտենք, ճարահատյալ եք դերի մեջ մտել, հայ ժողովուրդը ձեր թեկնածուին մերժեց։ Մի խոսքով մանտրաժեք, հարմարվեք և կամած կամած անցեք գործի, ինչպես Սև լիճը ազերի զինվորով լցրեցիք, հետ քաշեք։ Իսկ երասխի ուղությամբ այդ կրակոցները լռեցրեք, եթե ի վիճակի չեք, անզորեք, ձեն հանեք հերօրնաց, ինչքան դիմանանք խարդավանքներին ձեր։ Թե ձեզ քոչն ինչ է խոսք տվել, բայց մենք հայ ժողովուրդս Հայաստան չունենք ձեզ տալու, Արցախն էլ ենք հետ բերելու, դուք այնտեղ ժամանակավոր եք միայն, նորից եմ ասում, կամ որպես ռազմավարական գործընկեր ձեր պարտականությունները կատարեք, կամ էլ տարածաշրջանից մաքրվեք։ Դուք այսօր հանդես եք գալիս ոչ թե որպես մեր ռազմավարական գործընկերը, այլ մի սովորական հաշտարար, որ ճիգեր է գործադրում մեզ համոզելու, որը ամեն բան անում եք, հատկապես գերիների, Հայաստանի սահման թափանցած ազերի զինվորներին դուրս բերելու հարցում։ Բայց ձեր մոտ չի ստացվում և չի էլ ստացվի, քանզի ձեր սարքած շիլաշփոթից դուք էլ արդեն գլուխ չեք հանում, ոչ միայն մենք, այլ հենց դուք պարտվեցիք Ալիևին։ Ռուսաստանի անծայրածիր տարածքները ձեզ չեն գոհացտում, աչքները դրել եք այս միթիս հողն էլ պատառ-պատառ անեք, Թուրքին բաժին հանեք, որ ձեզ քաղցր աչքով նայեն Ալիևն ու Էրդողանը, քանզի միլիարդների տնտեսական գործարքներ ունեք կնքած։ Միշտ էլ մեր հողերի հաշվին Թուրքիային սիրաշահել եք, ցավոք մեր ազգի մեջ եղած քոչի պես դավաճաններն էլ են օգնել ձեզ, որ կյանքի կոչեք ձեր այս 44 օրյա պատերազմին, ձեր լռությամբ օգնեցիք, որ մենք պարտվենք։ Ադրբեջանը հաղթեր և Ղարաբաղյան կլանի երկու պարագլուխները իրենց պարտքերը փակվեին Ալիևին։ Մեր անկեղծ բարեկամությունը Ռուսաստանի հետ մեր դեմ օգտագործեցիք, չարաշահեցիք, շատ թանկ վճարեցինք։
Այսօր մեզ կանգնեցրել եք փաստի առաջ։ Սպառնում եք մեր անկախ պետականությունը, խլեք։ Թույլ չենք տալու, ականջների տողարեք։ Ինչու է ձեզ թվում, որ ձեր դավադիր քայլերը չենք կռահում։ Երբ քոչը հրաժարվեց մանդատից, ես գրեցի, որ քոչն իջավնդհատակ, որ ազատ լինի, կոորդինացնի Նիկոլի տապալումը, Հայաստանի հանձնումը եւ չսխալվեցի, քանզի մանդատի հրաժարման հաջորդ օրն իսկ արդեն սկսվեցին եւ սև լճում եւ երազխի ուղությամբ կրակոցները հաճախակի բնույթ կրել։ Անգամ 3 զոհեր ու վիրավորներ ունեցանք։ Սադրանքը վերածելով պատերազմի վերահաս վտանգի, որ խուճապ առաջանա ժողովրդի մեջ։ Ես միայն մի բան եմ խնդրում մեր ԱԱՑ-ից, դատախազությունից։ Արագացրեք Քոչարյանին եւ Սերժին, կամ ձեր փակալեք, կամ արտաքսեք Հայաստանից, քանի նրանք ազատության մեջ են։ Պուտինը դեռ հույսեր է փայփայում, որ հնարավոր է Նիկոլին տապալել եւ Հայաստանը խլել։ Սա է միակ բանալին։ Ոչ մի սահմանագծման եւ հրատապ միջանցք բացելու անհրաժեշտություն չկա։ Այսինչ անում է Ադրբեջանը, դրա հետևում կանգնած են Քոչը, Պուտինն ու Սերժը։ Ուշքի եկեք, մենք նորից ծաղիկ հասակում զինվորներ ենք կորցնում, մինչև երբ սպասենք հապկի և Պուտինի ողորմածությանը։ Նրանք ոչ թե ռազմավարական մեր գործընկերներն են, այլ ուղղակի սովորական անհաջող հաշտարարի դեր կատարող խեղկատակներ, ոչ ավելին։ Գրառումը կատարել էր Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում։